Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Նախ ընդդիմությունից միայն պարոն Նազարյանն է ներկա այստեղ դաշինքից, բայց իմ ընդդիմադիր գործընկերներին պետք է պարզապես այս ամբիոնից խնդրեմ, որ դուք նկատում եք, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներն այսօր առավոտից և վերջին շրջանում բավականին կառուցողական ընդդիմության նախագծերի քննարկումներին են մասնակցում, աջակցություն են անգամ հայտնում, և այս ֆոնին մենք էլի եկել հասել ենք հայտարարությունների ժամին, որտեղ անվանարկում են, սրանքով են խոսում և այլնով։ Գործընկերներ ջան, մենք էլ կարող ենք խոսել, բայց մեր ժողովուրդը ներեգություն, բայց զզվելա այս ամեն ինչից, որովհետև մեր երկիրը կանգնած է շատ ճակատագրական, դժվարին իրողությունների առաջ, Արցախի մեր հայրենակիցները գտնվում են շրջափակման մեջ, Լաչինի միջանցքը արգելափակված է, հումանիտար խնդիրները խորանում են, և հիմա այս ամեն ինչի ֆոնին գալիս են ինչ-որ շարադրությունների էլի դրամաբանության մեջ, չգիտեմ ինչ պատվերներ են կատարում, հետո օրագրերը երևի երեկոյան տանում են, որ իրենց 5 նշանակ են, ասենք լավ էլի, պրոֆեսիոնալ բանակ, որով մենք պետք է ամուր պահենք մեր սահմանները, սա մեր պետության համար թիվ 1 անելիքն է։ Եվ այս ուղղությամբ շատ կոնկրետ աշխատանքներ են տարվում, որի մասին գիտի նաև ընդդիմությունը։ Ճանապարհների ապաշրջափակում և ենթակառուցվածքների ապաշրջափակում, որոնք պետք է գործեն յուրաքանչյուր պետության սուվերենության ներքո, որի միջոցով մենք պետք է ապահովենք տնտեսական զարգացում, հետևաբար նաև բանակի ամրություն։ Սա մեր առաջնային անելիքներից է, և սրա մասին ևս գիտի ընդդիմությունը։ Ստեփանակերտ Բաքու խոսակցությունն անհրաժեշտություն է, որտեղ կիրացվեն Արցախի մեր հայրենակիցների իրավունքները միջազգային հովանու ներքո։ Սա ևս տեսնում է ընդդիմությունը, որ միջազգային հանրության մոտ, եթե ժամանակին այս խոսակցությունը չկար, հիմա այս խոսակցությունը օրակարգում է, և այս բանաձևի շուրջ կա միջազգային նաև աջակցություն։ Ինչ է առաջարկում այս ամեն ինչի ընթացքում, զուգահեռ այս ամենին ինչ է առաջարկում ընդդիմությունը։ Ըստ էության ոչինչ չի առաջարկում ընդդիմությունը, որովհետև ընդդիմությունը ոչինչ չի էլ կարող առաջարկել, որովհետև առնվազն տեղյակ չի, թե ինչ է քննարկվում, մարդիկ հրաժարվում են տեղյակ լինել բանակցային գործընթացում քննարկվող նրբություններից, որովհետև վախում են պատասխանատվությունից, և հետո գալիս են մեղադրանքներ են հնչեցնում մերկա պարանոց և չհիմնավորված ողողված ստերով։ Իսկ կարող է ես թույլ տամ ինձ մտածել, որ ընդդիմության մեր գործընկերները պարզապես պատերազմի հրձիկներ են, որոնք փորձում են կատարել 5-րդ Շարասյան իրենց դերը, կատարելով ընդհուպ մինչև էլի կրկնեմ, միգուցե 3-րդ երկրների պատվերները, որպեսի պատերազմի ֆոնին նոյեմբերի 9-ը 2 անեն ու գան իշխանության ներողություն թքած ունենալով, թե արանքում ինչ կտան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ու ինչ կլինի Արցախի հետ։ Ես կարող եմ ինձ թույլ տալ նման եզրակացություն անել այսօրվա մեր ընդդիմության մեծամասնության մասին, որովհետև լսում եմ ուրեմն դրան տանող խոսակցություններ։ Բայց լավն այն է, որ մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները շատ լավ ճանաչում են մեր ընդդիմությանը, բացահայտված են, ոչ մի սուտ բացահայտելու կարիք չկա, որովհետև բացահայտված են ստերի հեղինակները, մեր հայրենակիցները գիտեն մեր ընդդիմությունը որտեղից է գալիս, ուր է գնում և ինչ է անում։ Շնորհակալություն։